Ուտես ինչի ինձ նմանացրեցիր հենց այս պահին Ֆելոին։ Որտեղ Ֆելոն ճիշտ խոսացող մարդ է։ Մենակ Ֆելոնը համարձակություն ունեցել քո դեմ դուրս գալ։ Սևակա ամուսնանում է։ Ոնց, Սևակա սիրած աղջիկ ունի։ Հա, մանկատան աղջիկա։ Թեպետ գտել է իր ընտանիքին։ Ապեր խաթերներս մի կոտի կլինի։ Ախպերս լավության տակից դուրս եկան։ Հաստատ։ Համիլ դրամը շատ բան չկա։ Այսօր մանկավարժության դպրոցականությունները իրավունք են այնպիսի մանկավարժական ծառայություններ, ինչպիսիք են։ Այսօր մենք ծանոթանում ենք սոցիալական մանկավարժության ձեռնարկության հասկացողականին։ Ինչ է իրենից ներկայացնում ձեռնարկության նրա զարգացող փուլերը։ Երբ իրավ որտեղ է իրավում եւ առհասարակ ինչ է իրենից ներկայացնում։ Չես հասկանում ինչ եմ խոսում։ Ոչինչ, ես դեռ կբացատրեմ։ Տեխնոլոգիան ինքը նաեւ ունենում է շատ դրական ուղղություններ, քանի որ այն ունի նաեւ հոգեբանական մոդելս։ Կարող եմ դժվել։ Այն հիմնականում վերցված է ճարտարապետական արվեստի ոճումից և ունի զարգացում։ Ինչ է իրենից ներկայացնում տեխնոլոգիան։ Խեղդվում եմ, արդեն ոչ մի բանի ընդունակ չեմ։ Չեմ կարողանում ոչ լսել, ոչ հասկանալ, ոչ նստել։ Չեմ հասկանում ինչ եմ ուզում։ Հավելո։ Ինչ ապե։ Հանդիպենք, լավ, տնա ոնց կստացվի ապե իմը դասի եմ, հետո կզանգի։ Մի վախեցի, ես քեզ չեմ կծում էլ, ես քո նման չեմ։ Ինչ ես անընդհատ վիրավորում, ինչ ես ուզում։ Չեմ վիրավորում, ես ճշմարտությունն եմ ասում։ Դու օրորի քո քայլերով ավելի խայթող ես դարձել, բայց չասա։ Ես սխալ բան չեմ անում, ու հերիք է ինձ անընդհատ վիրավորես։ Ճիշտ ասա, դու գոնե ինձ սիրել ես։ Հա, մտածում ես, գոնե մի անգամ անկեղծ եղի էլի հետս, դու ինձ սիրել ես։ Գոր, Մերին… Հա, գիտեմ, որ Մերին ցնդելու ես, ստիպված եմ իր հետ ապրում, որտեվ ուրիշ տարբերակ չունեմ։
Էլեն։ Սպանելու եմ։ Երկուսիդ էլ սպանելու եմ։ Չէ, Մերի, դու սխալ հասկացար։ Մերի, դու սխալ հասկացար, ինքը դա նկատիչներ, ինքը ուրիշ Մերիի հետ էր։ Մեր պապան շատ աչարացել, մենք իրա հետ էլ չենք խոսա, ինքը ասեց, որ ես ցնդել եմ։ Մերի, ուր ես գնում, դու սխալ հասկացար, գոր ուրիշ բաներ ուզում ասել։ Ոչնչություն, քո չեղած խելքով ինձ գժիտ է վստրել, բայց այդ դուք եք իսկական գժիտորեն հետնվելու, մենակ թե դեռ այդ մասին չգիտեք։ Մերի, ավել լավա դու գնա, ես Մերի հետ խոսեմ։ Բայց գոր… Էլեն, գնա։ Մերի, խնդրում եմ, մի փախրի։ Լսի, մեզ մի հետևի, հա մենք քեզ չենք սիրում։ Մերի… Թողներ, թողներ, որ վնասվեի։ Կպրծնեի ինձանից, կմերնեի ու դու կպրծնեիր ինձանից։ Մերի, ես չեմ ուզում քեզ այսպես տեսնել, դու իմ համար թանկ մարդ ես։ Ասի դու կարող ես Էլեն չունի մեզ սիրում։ Ինչ Էլեն չո։ Ես մեր աղջկան նկատի չունեմ, դե այն Էլենին, այն անգումսը փռնած աղջկան, որի ներկայությամբ ասեցիր, որ… Մերի, ես լավ գիտեմ ինչ եմ ասել, թույլ քեզ բացատրեմ, հա, ես քո մասին չէի խոսում։ Մեր պապային հավատում ես։ Չէ, ոչ ինքն է հավատում, ոչ էլ ես։ Մերի, արի նստի մեքենան։ Թող ինձ, ես չեմ ուզում նստեմ քո մեքենան, դու ինձ ինձ ուզում ես ազատվես։ Մերի, հիմարություն ես դուր տալիս, ես ոնց կարող ուզենեմ, որ քեզանից ազատվեմ, դու իմ համար թանկ մարդ ես։ Դու ինձ սիրում ես։ Չեմ հավատում։ Մերի, Մերի, ես քեզ սիրում եմ։ Չեմ հավատում, թող, թող, չեմ ուզում նստեմ քո մեքենան։ Մերի, ամոթ եմ, պայտառակել եմ, արի նստի մեքենան։ Մերի, արի նստի, գնանք ճանապարհին կխոսենք։ Ատում եմ քեզ գոր, ապրում եմ քեզ ապելով։ Քո հանդեպ ունեցած ատելությունն է ինձ ապրելու ուժ տալիս։ Ուր ես մեզ տանում։ Տուն, Մերի, տուն ենք գնում։ Բայց մենք դասի ենք։ Մերի, թքածը դասերի վրա, ուր է պայուսակը։ Այ, Էլեն չու, մամայի պայուսակ ուր է, մնաց լսարանում, հա։ Չո։ Ստյոպ։ Հաղ, ասին չվամ, մեր մեջկը։ Մենք իրար տուն ենք գնում ապը, Մերի պայուսակը լսարանում ատողել, կվերսնեք հետ նրան։ Մամայի պայուսակը հինա, գտնվել է մամայի պայուսակը։ Աղպրեսակը վերսնեք, բայց ինչ է եղ։ Հետո կասեմ ապը։ Վախեցել է։ Ինչ է, այդ հարցի պատասխանը այն համեստ աղջիկանից պիտի ունես։ Իսկ եթե ավելի լուրջ, ասես, որ Մերիի հետ է, գնում են տուն, Սյունկենը պրոստը մողացը պիտի տանեք։ Ապե աշկիս հավեսը հակել են միջանցքում ու ենթադրելով այն, որ մեր ընկերուհին է տենց դեմքով մտավ լսարան, ուրեմն կարելի արդեն հասկանալ, թե ինչ ա եղել։
վերջ։ Դու իմ աղջիկն ես, բալես։ Ես քո հայրն եմ։ Ու այդ Էվային ընդհանրապես պետք չի ոչ նկատել, ոչ տեսնել, ոչ լսել, նա վիժված կա, ուրիշ ոչինչ։ Վիժված կա։ Դու իմ աղջիկն ես, Մարուսա ջան։ Իմ աղջիկն ես, բալես։ Դու հայրել ունես, եղբայրել ունես, ու մենք պատրաստ ենք քեզ համ օգնել, համ պաշտպանել։ Դու որբ չես, որբ չես, Մարուսա ջան։ Ես քեզ հետ եմ, ես քո հայրն եմ, բալես։ Սևո չգնանք, տենեն գորն ինչ է լվել։ Բայց արժի։ Հապա ոնց։ Բայց կրմետ զանգեք նորել է։ Հապես կրողը մերին կատաղացել է։ Ու այդ վաղ տարանքում մենք ենք դուժելու։ Որը սաղի, բայց ես մերին լրիվ հասկանում։ Այն Սևո ինչ ես վրես տեսնեն։ Բարա խանդը նենց բանը, որ Լյուբոյին կարա սարքի գիժ, մարդաս բան, ու վապշե, ինչ ուզես կարա սարքի։ Անձնական փորձից է, չէ՞ ասում։ Հա։ Կարող է գորնը։ Չէ, ապեր։ Ալը։ Հալո, պրիետ, սնոք։ Բարև։ Ես է ոճան, որ դու է խանդես, հաստատ մերից հետ չես մնա։ Հանդիպենք, երբ։ Նո, ժելատելնը սիվոդնյա։ Լավ, այդ դեպքում հիմա մի 20 րոպեից արմարա։ Դա, դա, դա։ Արախպերս, ես էլ գորեստուն երևի չգամ, հանդիպում եմ, ինչ ճամփին ինչ ասրու։ Դու էլ չնայց քեզը խորհուրդ չեմ տալու գնաս։ Դե այ ես էլ չեմ գնա։ Դե ես էլ կգնամ աղբերս զոհքաշնոցից Սյուզին ու երեխեքին կվերցնեմ, կգնամ տուն։ Այ երիտասարդ խորհրդավոր հեռախոսը զրույցից հետո ուր ես շտապում, է։ Արախպերս, ինչ մի թազա հատկանիշ ամոտդ հայտնվել, դեռ ուզում ես ամեն ինչ իմանաս։ Ախպես դե այդ նրանից է, որ սաղըտ շատ խառնեք։ Ես է ուզում եմ իմանալ, տենեմ ում ինչով կարամոք։ Հել եմ նստի գնել, նստի։ Մերի, հիմա հասկացար ինչի մասին ենք խոսում մեր կուրսի Էլենի հետ։ Մերի, քո հետ է։ Ուր ես գնում։ Հա, հա, կյանքս, Մերին գիտի, որ դու իրան շատ ես սիրում։ Դե ուրեմն բարկանալու կամ խանդելու պատճառ չկար։ Գոր, ես ուզում եմ, որ դու այսօր ինձ ու Էլենչոյին տանես ձեր տուն։ Ես ուզում եմ, որ ինքը իր տատիկի ու պապիկի հետ ծանոթանաս լացումը։ Մերի, հիմա չէ, էլի, հետո կգնան։ Չէ, գոր, ես հիմա եմ ուզում, հենց այսօր, համել ինքը իր փոքր հորաքրոջ հետ կծանոթանա, չէ, Էլենչո։ Չէ, բոլես։ Միլոցի կգնան։ Ինչ հորաքուր, Մերի։ Վայ, բինուլը կյանքս։ Կգնանք, կգնանք։ Դու հիմա գնա պապայի մոտ, հեսա մաման կգա։ Ուր, Մերի։ Վայ կյանքս, ինչ անհամեստ հարց ես տալիս։ Ալո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Այո։ Ծաղկի պատվեր կտունեք։ Այո, գեղեցիկ ծաղկեփունջ,
առավել գեղեցիկ երկտողով։ Ահա, այո։ Здравствуйте, это Словия. Мне нужно знать, когда будут образцы товара, чтобы увидеть качество. Буду ждать, но как можно скорее. Ահա, ինչ ես տես շշմած վրես նայում։ Գործնական առողջազրույցի էիք բռնված, չէի ուզում խանգարել։ Յա։ Մալադեց։ Ես երբանից այս կուլտուրական դարձանք կարող է երեխուց հետո։ Իսկ միգուցե կամաց-կամաց ինտեգրվում են քաղաքագիրտ մարդկանց շարքերը։ Դու ինչպես միշտ ինձ վիրավորում ես։ Ես ընդհանրապես ուզում եմ շնորհակալություն հայտնել, որ դու տվեցիր դուրս գամ։ Բա հետո տեսար մանկատան ընկերուհուդ կարոտդ առար։ Հա, ես հա։ Բայց իրանք չէ։ Իրանք ինձ չեն սիրում։ Ու ինձ նախանձում են։ Չնայած ես պետք է իրանց նախանձեմ, որովհետև շուտով Մարիցան ամուսնանում է Սևակի հետ։ Ոնց։ Այդ նարկոշն ամուսնանում է։ Ահա, դու դեռ տեղյակ չես, որ ես տեղյակ եմ, թե ով այդ նարկոշը։ Հա, Մարիցան ամուսնանում է Սևակի հետ։ Իսկ ես արդեն հույսս կտրել եմ, որ մի օր հետս կամուսնանաս։ Էդն ես լսացնել ես, հա, տալի։ Չէ։ Դու որ մի բան չես ուզում, քեզ համոզել չի լինում։ Գործերդ ո՞նց են։ Բիզնեսը ստացվում է։ Հա, դու երևի դրան ես սպասում։ Տեսնես բիզնեսը ստացվում է, հետո մտածես ամուսնանաս թե չէ։ Ֆելո, ինձ նոր որ լինի, ես ինձ հիմա էլ կամուսնանամ երեխուս հետ։ Բայց այս դեպքում իմ ուզելը շատ քիչ է։ Կարծում քեզանից տան կնիկ կարքին մեջ դուրս կգա, հա՞։ Չկասկածես։ Ես չգիտեի, որ դուք դեռ շփվում եք։ Ռուսներ զանգե։ Զանգել էր ասել, որ ամուսնանում ես։ Իսկ այդ քեզ հետաքրքրում է։ Ան էլ ինչ կա։ Բալես, դե չես պատկերացնում ես, թե ինչքան ուրախ եմ քեզ համար։ Ես շատ կուզենայի, որ այդ կարևոր պահին քեզ համար ու ինչի չէ ինձ համար, ես քո կողքին լինեի։ Իսկ դու երի։ Գիտես, ես երազելու, դաժե պատկերացնել չէի կարող, որ ամուսնության օրը մայրս կողքից կլինի։ Դե որ խնդրում եմ, կրկնիր, որ ես կրկնիր ու ասա, որ ինձ ընդունում ես որպես մայր։ Մամ Եթե ուզես, խնդիր չկա։ Ոչ չեմ ուզում, շատ եմ ուզում, Բալես։ Իսկ ասիր անունը ինչ է, Մարիցա։ Մարիցա։ Իսկ պապան ասեց, որ մանկատան աղջիկա, հա։ Իսկ էդ ինչ-որ բան փոխում է։ Ես ուղղակի կփորձեմ իրան շատ սիրել։ Իմ ամբողջ մայրական սերը ինչքան հնարավոր է ես կփոխանցեմ իրեն։ Դու մենակ ասա, երբ ես ուզում։ Մամ ջան, շուտ, ինչքան հնարավոր է շուտ։
Ես արդեն գնում ես? Հա, ասեցին այսօրվա համար վերջ, կարող եմ գնալ։ Հա, աշխատանքը դուրդ եկավ։ Անսովոր էր, բայց հաճելի էր։ Մի քիչ լարված էի։ Լարվածությունը ժամանակի հարց է։ Ընթացքում ամեն ինչ իր տեղը կգնի։ Հուսանք, դա քեզ շնորհակալ եմ ինձ օգնելու ու ոգևորելու համար։ Չարժի, Էլեն ջան։ Իհարկե արժի։ Կներես, այսօր առավոտյան կոպիտ գտնվեցի։ Ուղղակի այդ ավելորդ խոսակցություններից հոգնում եմ։ Դրանք ինձ տհաճեն։ Հասկանում եմ։ Դե լավ, ես գնամ, հաջողություն։ Հաջողություն։ Ես մենակ մարդ եմ, ու ի տարբերություն ձեզ, գիտեմ, որ ուֆ, ինձ մենակ էտ էր մնում։ Ալո, հա բալ ես։ Ուր ես մամ, արդեն հասել ես։ Հա, ես տանն եմ, դու ուր ես։ Գալիս եմ, գնամ երթուղային ստեմ գամ։ Դե զգուշ եղիր։ Լավ։ Պապ ջան, չես ուզում ծանոթանալ Էլեն Չոյի հետ։ Էլեն, ինքը քո պապիկն է, ծանոթացիր, պապ Էլեն Չոն ինքն է։ Մերի Շանը, ավելի շուտ Էլեն Չոյի, Նիկոլ Դերդերը։ Վայ պապ, ախր ոնց չեք հասկանում, ինքը շուն չի, ինքը իմ ու Գորիս աղջիկն է։ Լավ, ոչինչ, ծանոթանանք տատիկի հետ։ Ողջույն տատիկ։ Երնեք ձեր տիրոջը։ Տատիկ, տատիկ, ինքը քո թոռնուհին է, չես ուզում գրկել իրան։ Գնա տատիկի մոտ, գնա, գնա, գնա։ Շան անունը ինչ է Էլեն դրել։ Մերի ջան, շատ լավիկն է, բայց մի ես մի տեսակ վախենում եմ շներից, մի տեսակ վախենում եմ դիպչել։ Ինքն էլ վախեցավ։ Տատիկ, ասեցի չէ, ինքը շուն չի, հետաքրքիր մարդիկ եք մեռը ասելով, ինքը իմ ու Գորիս աղջիկն է, ու ինքը վաղը մյուսօր դառնալու է այս քաղաքի համար մեկ գլամուր դեմքերից։ Մերի, մամային մետ հանգիստ թող։ Մերի Բաշան, անուն դու ես դրել են չո։ Հա, ինչ էի լավանուն չի։ Ես իմ մի ձևի ոնց որ Շան անուն չլինի, կտաս կրկեմ։ Չէ, Մերի Ստուր, մենք իրար ճանաչում ենք։ Ոչ, չեմ տա, դու շատ չար ես։ Սյուզի, դու այս տղային շատ վատ ես դաստիարակում, ինձնից օրինակ վերցրու։ Մերի, Ջորջիկից ի՞նչ ես ուզում, երեխեն քեզ ի՞նչ է արել։ Վայ, ինձ չէ, ասում եմ երեխուն է, նորը չես հիշում ինչ օրը գցեց, եթե մի քիչ էլ երկար մոտը մնար, հաստատ կքաչարացներ, կամ էլ ձեռքով ոտից կզրկեր։ Զուտ ասում, զուզի։ Ջորջիկ, մի բղավի, ես քեզ հետ ընտեղ էի։ Այ Բինան շատ հոգատար կվարվի իմ աղջկա հետ, չէ Բինուն։ Հա Մերի, ու չեմ թողնի Ջորջիկը մոտ գա։ Շորի կհակցնեմ նոր, հա կմրսի, թե չէ ցուրտում։ Պահի։ Նայ, ուրեմն ձեզ, թող, թող։ Ոպա, իմ աղջիկը, շուտ սիրունը։ Վերցրու, զգուշ, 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 զգուշ։ Դու մոտ չգնաս, վայրենի։ Վարեջի, դու ես օքո սունիկ ետ։ Ինքը շուն չի, ինքը քեզանից հասկացողա։ Ես Մերի երիր գերզա։ Եթե ես կգնամ սոպիկին կասեմ։
ջան, երեխեքի հետ պետք չի վիճես։ Ես ու Սևուն տենց էլ ջոգեցինք։ Ուտ որտեղ եք դիջոգեք, որ Էլենչոյի վիճակից։ Ախպերս, աղջիկը չէ, այն մյուս Էլենչոյի։ Աննեն ծպրտնած դեմքով մտավ լսարան ու դու զանգեցիր։ Արստյոպ կատակ ես անում, բայց ին վիճակը վիճակ չէր, որ չֆրացի տնամ մերին մեջքից հետևը կանգնած, աշկերնը չռած վրես էր նայում։ Ախպերս, լավ էլ պրծել ես էլի առուն զուղերին, թե չէ մերին հիմա այն վիճակում է, որ հաստատ քեզ ու այդ Էլենին է երկրորդ հարգից գցել էր ներքև ու վերջում է ինքն էր միացել ձեզ։ Ամեն ինչ կարքինա։ Այո, ոնց ասել էինք։ Հա, այսինքն պատվերը հիմա հասել է հասցեատիրոջը։ Այո, իհարկե։ Բերեցեք ես տեղ եք ապրում։ Այո, ես բնակարանում։ Սա Էլեն, Էլեն Սանդրոսյանին է ուղարկված։ Էլենը ես եմ, բայց երևի էլի Դեյվն է։ Ախր ես ոնց այդ տղային ասեմ, որ շատ ավելի լավ, այստեղ կստորագրեք։ Իսկ ծաղիկները ումից են։ Բացիկում ամեն ինչ գրված կլինի։ Տեսնում ես։ Հաջողություն։ Կյանքը պայքարա, որում պարտվել պետք է իմանաս, բայց եթե սիրում ես, չես կարող պարտվել, ես չեմ պարտվել, որովհետև սիրում եմ։ Անուն չկա, բան չհասկացա, ով կարող էր ես գրել ու ես ծաղիկները ուղարկել։ Հա, պապ։ Երեկո խոլոս, այդ շանը հանգիստ ուրեք։ Պապ, ինչ կլինի, ինձ է շնարեք։ Չէ, չի լինում։ Այդ մերին ուրա, ասեք թողգա իր աղջիկնա, շուննա, ինչնա, հավակի ու գնաս տեղից։ Սոբիկ, այդ մերին գիզա։ Ախպերս, մտկարես բողոքի չբացես, եսեք իմանակ մերի ինչ եք ես նեղացրել։ Մերի ինչ եք տեսել։ Ձեր հետ չէր։ Չէ։ Մերին եք, արդեն կարոտել եք մերին։ Ես ուր էիր։ Բինուլ, աղջիկս ոնց է։ Լավ, իրան կթողնես մեր տան մերին։ Սոբիկ, միան մերին ասա, չոլ ի վերա չգորա։ Ախպերս, լավ։ Համել ես ու գորս ձեզ նորություն ունենք ասելու, մենք շատ կարևոր բան ենք որոշել և մտածեցինք, որ ձեզ ևս պիտի տեղյակ պահենք անպայման։ Ինչի մասին, մերի։ Մայ կյանքս ինչ անհամբեր ես, սպասի էլի ասում եմ։ Էլ ինչ ես որոշել, աղջիկս։ Ես չեմ, մամ ջան, ես ու գորը գնացինք մանկատուն ու տեսնելով ընտեղի հրաշք մանուկներին։ Որի ինչ ես խոսում։ Որոշեցինք երեխա որդեգրել, մենք երեխային որդեգրելու։